ցան աշխատանքը։ Խնդրեմ։ Շնորհավորում եմ ԿՊ-ին, իրենք պարզել են, որ падգամավորները նաև վերահսկողական ֆունկցիա ունեն, ես ընդհանրապես ոչ թե այս պահը տեղյակ չեն եղել։ Այն պարտադրանությամբ, որ բազմաթիվ այլ ոլորտներում կամ բազմաթիվ այլ պաշտոնյաների վերաբերյալ հնչած քննադատությունը եւ ապացույցներով հնչած քննադատությունը եւ պահանջները որևէ կերպ այս իշխանությունների կողմից, այդ նույն падգամավորների կողմից, բացահայտում առած падգամավորների կողմից որևէ կերպ արձագանք չեն ստացել։ Մասնավորապես ես օրինակ հարց ունեմ, իրենք օրինակ Արտուր Դավթյանի հետ կապված ընդհանրապես ոչ մեկին հարց չեն ունեցել, հայ, որևէ պարագայում, որևէ հատվածում հարց ունեցել են, թե չեն ունեցել։ Այն բոլոր խնդիրները, որոնք այսօր վերագրում են, այդ թվում նաև Գրիգոր Մինասյանին, մասնավորապես տարբեր գործերի վերաբերյալ, տապալումները կամ, չգիտեմ, ընթացքը, փոփոխություն կոչվածները, այդ թվում նաև դատախազության բուրըն մասնակցությամբ Արտուր Դավթյանի, Աննա Վարդապետյանի վերահսկողություն չունեն անելու այդ պրոցեսներում։ Ինչեւ անցնենք առաջ։ Ասեմ, որ ես Գրիգոր Մինասյանի հետ կապված նշանակման պահից, երբ իրան նշանակում էին փոխնախարար, ես այդ ժամանակ ի թիվս շատ այլ տարբեր մարդկանց դեմ եմ եղել նշանակմանը, որտեղ խորին համոզմունք ունեի, որ եթե 4 հոգանոց ընտանիքից 3-ի վրա քրեական գործեր են հարուցված եւ հետապնդումը իրականացվում, եւ մարդիկ փախուստի մեջ են ընտանիքի անդամները, ինչ կանել ինքը պնդեր, որ կապ չունի, փոխկապակցված չի, կտնդ չի դեմ չոր հարաբերությունների մեջ չի, միևնույնն է ինքը կաշկանդված է լինելու եւ իրա անաչառությունը կարելի է դնել կասկածի տակ։ Դե բացի որ ես պարոն Մինասյանի գիտելիքները երբեք բան կասկածի տակ չեմ դրել, հարցը հենց իրա անաչառ, օբյեկտիվ եւ անկաշկանդ գործելու մեջ է։ Հետո երբ նշանակեցին նախարար, դեպ էլի ԿՊ-նա նշանակ է նախարար, այնպես չի որ ուրիշ տեղից ինչ որ բան ի հայտ եկավ, հա, Մինասյանի նշանակվելը։ Ասեմ, որ պարոն Մինասյան իրականացրել է այն ռազմավարության շրջանակներում աշխատանքները, ու երբեք իմիջալով չէի պատկերացնի, որ ես Մինասյանի, ну, այսպես ասած, ի պաշտպանություն չէ, բայց ստացումը pa facto ի պաշտպանություն Մինասյանը պիտի հիմի խոսեմ։ Պարոն Մինասյանը եւ առհասարակ որևէ նախարար իրականացնում է միայն ու բացառապես այն գործնեությունը, որը քաղաքական իշխանությունը որոշում է կայացրել, որ պիտի կայացնի այս շրջանակներում։ Ինչքան էլ ասեմ, որ քաղաքականությունը մշակում է նախարարությունը, նախարարի գլխավորությամբ, միևնույնն է, նախարարը անում է ուղիղ այնքան, ինչքան քաղաքական իշխանությունը կայացրել է որոշում իր համար շրջանակների, ոլորտների ուղղությունների հետ կապված, պիտի հաստատվում է բացառապես միայն, այսպես, իշխող կուսակցությունների կողմից։ Այս ռազմավարությունից չափազանց գոհ են եղել, սա նոր ռազմավարություն չի, եւ գործնեությունը, որը պիտի իրականացնի պարոն Մինասյանը, այնպես չի, որ նոր է եւ ոչ մեկին ծանոթ չի եղել։ Սա Բադասյանի ժամանակ մշակված, որը հետո Կարեն Անդրեասյանն էր իրականացնում, ինչքանով էր իրականացնում, չգիտեմ, Բադասյանը ինչքանով, Մինասյանն էր իրականացնում։ Այնպես որ սա, ոնց ասեմ, դա ի սամադիեիցն է, էլի, ինքը քաղաքական կամքն էր։ Քաղաքական կամք, արել են ուղիղ այնքան, ինչքանի թույլտվություն քաղաքական իշխանությունից ստացել են։ Հիմա երբ որ դժգոհում են, որ օրինակ դատական համակարգում բարեփոխումները բավարար չեն, տարբեր այլ ոլորտներում բավարար չեն, իսկ դուք որոշում կայացրեցիք, ես ուղղակի ներողություն եմ խնդրում գործընկերոջից, լույս եմ ձեզ արծել։ Երբ որ որոշում կայացվեց, ինչու՞ էլ դատարանների դռները փակելու այդպես կոչ շնչեց, հետո Բադասյանի հետ հանդիպում տեղի ունեցավ, պարոն Բադասյանը եկավ շատ լուրջ դեմքով, ասեց, որ մեզ խանգարում է սահմանադրությունը։ Ուզում եմ հիշեցնել, որ երբ որ հնչեց, որ 6-ին իրականացնելու համար խանգարում է սահմանադրությունը, սահմանադրություն փոխելու ոչ մեկ չգնաց, ոչ մի քայլ չձեռնարկվեց, ոչ էլ դեպուտատները ստորահագրավակ սկսեցին, որ եկեք սահմանադրությունը փոխենք, որպեսզի վարչապետի, ոչ վարչապետը նախաձեռնեց process ասելու համար, որ այն փոփոխությունները, որոնք պահանջվում են մեր երկրի համար, հնարավոր չի իրականացնել, որտեղ սահմանադրությունը թույլ չի տալիս։ Սահմանություն փոխվեց շատ ավելի ուշ, այլ պայմաններում, այսինքն փոխվելու է մի քիչ ավելի ուշ, այլ պայմաններում, այլ հետո կքննարկենք։ Ասածս ի՞նչ է, երբ որ մեղադրում են նախարարին ինչ որ բան անել կամ չանելու մեջ, պիտի ազնիվ լինեն։ Այս մարդը արել է ուղիղ այնքան, ինչքանի հնարավորություն ունեցել է, ինչքանի որոշում քաղաքական իշխանությունը կայացրած ունեցել է։ Շատ լավ, ինչ գործողություններին անդրադառնալը եւս մեկ հարց, արդյոք ինքնուրույն են որոշում կայացրել վերահսկողական գործառույթ իրականացնել падգամավորները։ Հաստատապես ոչ, այս են падգամավորները չեն, իրենք որևէ իրենք սեփական կարծիք ունենալու հնարավորություն եւ ունակություն եւ այլ դրսեւորումներ մենք երբեք մինչեւ այս պահը չենք տեսել։ Հետեւաբար Մինասյանի դեմ ստորագրահավաք սկսելը հաստատապես դա ալտերնատիվ տարբերակներից մեկ է։ Ոմանց հանում են, չգիտեմ, այտենց համոզելով, խոսալով կամ գուցե կամպրամատներով, ոմանց վերաբերյալ քրեական գործեր են հարուցում, հերացնում են աշխատանքից, ոմանց, ну, այս տարբերակով ընտրել են մի քիչ ավելի կրեատիվ տարբերակ,
ստորագրահավաքյանը, որին միացել է նաև էլի կրեատիվ դրսևորում ունեցել, պարոն Մինասյանը եւս միացել է այդ ստորագրահավաքին։ Ինչպես որ ես նաև ասել եմ էլի եթերից, շնորհավորում եմ պարոն Մինասյանին, դուք կարող եք լինել, չգիտեմ, այլ կարգավիճակում, օրինակ անազատության մեջ գրակատարողական հիմնարկում, եթե դուք ազատության մեջ եք դեռ, համարեք, որ դա մեծ պլյուս է այս իշխանությունների հետ կապված։ Շնորհակալություն պարոն Գասպարյան, որքանով եք կիսում տեսակետը, որ Գրիգոր Մինասյանը երկու տարվա ընթացքում արել է այնքան բարեփոխում, որքանով եղել է դրա համար քաղաքական կանգ։ Ես նշեմ